Պարզես հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ 3 դիլիջանում կենտրոնական բանկի ուսումնահետազոտական կենտրոնում շարունակվել եւ ամփոփվել են վարչապետին կիստ տնտեսական քաղաքականության խորհրդի երկօրյա նիստի աշխատանքները։ Նիստի երկրորդ օրը քննարկվել են գյուղատնտեսության եւ բարենային համակարգի կայուն զարգացմանը, հողային բարեփոխումների միջոցով գյուղատնտեսության մրցունակության բարելավմանը վերաբերող հարցեր։ Քննարկում է ծավալվել կառավարության գյուղատնտեսական բարեփոխումների եւ արտադրողականությունը խթանող գործիքակազմի շուրջ։ Արձարծվել են բարենային մայրքի նկատմամբ կիրառվող հարկային դրույքաչափերին առնչվող հարցեր, ներկայացվել են դիտարկումներ ու առաջարկություններ։ Վարչապետը նկատել է, որ հողերի չօգտագործման առաջնահերթ պատճառը հողերի շուկայի բացակայությունն է եւ հողային բարեփոխումը պետք է միտված լինի նախ եւ առաջ դրա ձևավորմանը։ Ներկայացված հայեցակարգի շուրջ ծավալվել է մտքերի փոխանակություն։ Քննարկվել է նաեւ ռոկման ենթակառուցվածքների զարգացման, գյուղատնտեսությունների արտադրողականության բարձրացման, հողերի օգտագործելիության մակարդակի ավելացման ուղղությամբ հնարավոր միջոցառումներն ու հարկախնդիրների լուծման տարբերակները։ Հստայությամբ պիտի խոստովանեմ, որ մենք այս կարգի քննարկումներ իրականում շատ հաճախ ենք ունենում, որն է նոր կոմպոնենտը այս ֆորմատի համար, առաջինը ֆորմալացումը եւ վերնագրի հաստատումը եւ երկրորդը մեր հրավիրված փորձագետների մասնակցությունը այս աշխատանքին, եւ ես կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց պատրաստակամության համար, ոչ միայն այս, այլև հետագայում աշխատանք շարունակելու։ Մենք մի կարճ այսօր առավոտյան աշխատանքային քննարկում ունեցանք, եւ մեր հիմնական ցանկությունն է, որ լինի անկախ փորձագետների խումբ, որը ոչ քաղաքական, ոչ այլ կապով կապված չլինի կառավարության կամ իշխանության հետ, եւ որը որպես անկախ եւ անաչառ մարմին ուղեկցի կառավարության տնտեսական բարեփոխումների օրակարգը, սա առաջինը, եւ երկրորդը ինչ որ առումով կամուրջ դառնա կառավարության բարեփոխումների օրակարգի եւ եթե պատկերավոր ասենք միջազգային փորձագիտական հանրության հետ, որովհետեւ որոշ սպეციფიկ թեմաների շուրջ մենք կարող ենք փորձագիտական եզրակացությունների անհրաժեշտություն ունենալ, եւ տնտեսական քաղաքականության խորհրդի անդամները մեզ կօգնեն գտնել այն փորձագետներին, որոնք այդ ոլորտում կարող են լավագույն խորհրդատվությունը ապահովել Հայաստանի կառավարության համար։ Եվ մենք պայմանավորվել ենք, որ տնտեսական հեռանկարների հիմնադրամը Պանջավաձյանի գլխավորությամբ կկազմակերպի, կազմակերպչական դերակատարում կվերցնի այս խորհրդի աշխատանքի եւ հաղորդակցությունը իրականացնելու համար, ինչը շատ կարեւոր է։ Իսկ այս քննարկումներից արդյոք ինքս ինձ համար որոշակի աշխատանքային եզրակացություն կոնկրետ արեցի թե չարեցի, ես պիտի ասեմ, երբ որ ես մտածում էի, թե որն է կոնկրետ կազմակերպչական աշխատանքային եզրակացությունը մեր քննարկումներից, ես էլի ուզում եմ վերադառնալ 3 օրվա վերջում մեր ունեցած մի քննարկմանը, որը բացվեց առաջնահերթությունների հետ կապված, բայց ես մի փոքր կվերաձևակերպեմ քննարկումների արդյունքում։ Ես եկա այսպիսի եզրակացության, որ մեր բոլոր ոլորտային ծրագրերը իրենք բազմաբովանդակ են իրականում, իրենք կազված են բազմաթիվ տողերից, և շատ կարևոր է, որպեսզի մենք զուտ կառավարման առումով կարողանանք տեղորոշել այն տողերը, որոնց պետք է մեր ավելի մեծ ուշադրության արժանանան, որովհետև նրանք ունեն լոկոմոտիվի նշանակություն։ Ես մտածելով, թե ինչ պատկերավոր օրինակով կարող եմ դա ցույց տալ, ես մոտավորապես մտածեցի, որ ձիերը, լծափայտը եւ պարքը իրենք, եթե պատկերավոր ասած, տեղադրված են մի մեծ ծրագրի տարբեր տողերում, իրենք ինչ որ շարժում կարող են իհարկե ապահովել, բայց ընդհանրապես ապահովել չեն կարող։ Դրա համար շատ կարևոր է, որ ձիերը, լծափայտը եւ կարգը ճիշտ դասավորությամբ դասավորված լինեն եւ ընդհանրապես ապահովելու համար։ Մենք օրինակ շատ ծրագրեր ունենք, երբ որ ինչ որ շարժում ապահովում ենք, բայց ընդհանրապես չենք ապահովում, եւ ես չեմ ամաչի խոստովանել, որ այդպիսի ամենավառ օրինակը թվայնացման օրակարգն է Հայաստանի Հանրապետությունում, երբ որ մենք արձանագրեցինք, որ իրականում շատ մեծ ջանք է գործադրվում թվայնացման ոլորտում, և վերջին 20 տարիներին հսկայական ռեսուրսներ են
ծախսվել եւ աշխատանք է կատարվել, բայց թվայնացման առումով ոչ մի բան տեղի չի ունեցել։ Եվ մենք ուզում ենք հասկանալ, լավ, ի՞նչն է պատճառը, այսքան ռեսուրս է ծախսվել, բայց թվայնացման ոլորտում ըստ էության շատ նախնական իրավիճակում է Հայաստանի Հանրապետությունը, եւ պարզվեց այդ նույն խնդիրն է, որտեղ մենք այդ ձիու լծափայտի կարգի հարցը չենք լուծել, եւ մենք որոշեցինք հենց փորձագիտական օգնության դիմել, հասկանալու համար ինչպես պետք է շարժումը այդ ոլորտում վերափոխենք ընթացքի։ Եվ երբ որ փորձագետները եկան, նրանք մեզ կարողացան օգնել, որ մենք հասկանանք, որ այսպես ասած առաջնորդող կետեր կան կամ շարժիչներ կան պրոցեսի, եւ պետք է այդ շարժիչների վրա առավել մեծ ուշադրություն դարձնել, որը հետագա ընթացքը արդեն կապահովի նույնիսկ շատ ավելի փոքր ջանքերով, ավելի քիչ ռեսուրս ծախսելով, ճիշտ կազմակերպման արդյունքում մենք կարող ենք արագ ընթաց կապահովել, եւ այս քննարկման արդյունքում ես օրինակ մեր կառավարությանը, պետական կառավարման մարմիններին հենց այս հանձնարարականը կտայի, որ մենք եւս մեկ անգամ դիտարկենք մեր ծրագրերը եւ տեսնենք, թե մեր ծրագրերի որ տողերն են, որոնք լրացուցիչ կանոնավորման անհրաժեշտություն ունեն, եւ որոնք մենք պետք է բարձրացնենք օրակարգի ավելի բարձր տողեր, նրանց շարժում ապահովել եւ նրանց շարժման ապահովման արդյունքում ապահովել ընդհանուր եւ ոլորտային ծրագրի եւ ընդհանուր կառավարման ծրագրի իրագործման ընթացքը։ Արցախի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ օգոստոսի 7-ի լույս 8-ի գիշերը եւ առավոտյան 9-ի դրությամբ էական միջադեպեր չեն արձանագրվել, չնայած հարաբերական կայունությանը լարվածությունը պահպանվում է։ Որոշ ուղղություններում ադրբեջանական զինուժը կրկին խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, կիրառելով տարբեր տրամաչափի իրազեկային զինատեսակներ։ Ռուսական խաղապազորակազմի հետ միասին շարունակում են աշխատանքներ իրականացվել իրավիճակի հետագա կայունացման ուղղությամբ, նշվում է հաղորդագրության տեքստում։ Միաժամանակ Արցախի պաշտպանական գերատեսչությունը տեղեկացնում է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, որի պաշտպանության բանակի ստորաբաժանումները խախտել են հրադադարի պահպանման ռեժիմը, չի համապատասխանում իրականությանը։ Իր հերթին Հայաստանի պաշտպանության նախարարությունը եւս հերքել է Ադրբեջանի կողմից տարածվող հերթական ապատեղեկատվությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ իբր թե Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները նախորդ մի քանի օրերին գնդակոծել են հայ-ադրբեջանական սահմանի մի քանի ուղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերը։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է, գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո, նշվում է Հայաստանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունում։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ օգոստոսի 6-ի երեկոյան հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքում հակառակորդի կրակոցից հրազենային վիրավորում է ստացել պարտադիր ժամկետային զինծառայող 2002 թվականին ծնված Շարքային Նվեր Գևորքյանը։ Զինծառայողի կյանքին վտանգ չի սպառնում, նշում է պաշտպանական գերատեսչությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը երեկ հայտնել է, որ օգոստոսի 6-ին ռուսական խաղապաշտ օրախմբի պատասխանատվության գոտում արձանագրվել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից Գեղարքունիքի մարզի Սոտքի շրջանում հրադադարի ռեժիմի մեկ խախտում, որի հետևանքով վիրավորվել է Հայաստանի զինված ուժերի մեկ զինծառայող։ Միջադեպը կարգավորվել է ռուս խաղապահների հրամանատարության կողմից ադրբեջանական եւ հայկական կողմերի հետ փոխգործակցությամբ։ Շփման գծի խախտումներ թույլ չեն տրվել, հայտարարվել են գերատեսչության տեքստում։ Չինաստանը Հայաստանին ու Ադրբեջանին կոչ է անում խուսափել տարածաշրջանում իրավիճակի սրումից, այդ մասին այսօր ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Վան Վենբինը։ Հուսով ենք, որ երկու կողմերն էլ կհետևեն հրադադարի մասին պայմանավորվածություններին, ինչպես նաև կխուսափեն իրավիճակի հետագա էսկալացիայից, ասել է դիվանագետը։ Նա նշել է, որ երկու հանրապետությունները Չինաստանի համար բարեկամական երկրներ են։ Չինաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը հույս է հայտնել, որ Երևանը եւ Բաքուն հնարավորություններ կգտնեն տարաձայնությունները լուծել քաղաքական երկխոսության շրջանակում։ Վերջին մեկ շաբաթում Հայաստանում իրականացվել է 4115 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1849 նոր դեպք, որը կազմում է թեստավորվածների 44.8%, առողջացել է 1352 քաղաքացի, արձանագրվել է մահվան 2 դեպք, փաստացի բուժում է ստանում 2161 մարդ։
Հնդկաստանի Չենայ քաղաքում ավարտին մոտեցող շախմատի 44-րդ համաշխարհային օլիմպիադային նախավերջին 10-րդ տուրում Հայաստանի հավաքականը 3-1 հաշվով վստահ հաղթանակ է տարել ադրբեջանցիների նկատմամբ։ Հայաստանի հավաքականի առաջին համար Գաբրիել Սարգսյանը սևերով հաղթել է Շաքրիար Մամեդյարովին, իսկ Ռոբերտ Հովանեսյանը սպիտակներով հաղթել է Նիջատ Աբասովին։ Մյուս երկու պարտիաներում հաղթողներ չեն եղել։ Հրանտ Մելքումյանը ոչ ոքի է խաղացել Գադիր Կուսեյնովի, իսկ Մանուել Պետրոսյանը կիսել է միավորը Վասիվ Դուրաբայեի հետ։ Վերջին տուրից առաջ Հայաստանի հավաքականը ունի 17 միավոր։ Այժմ այսքաններ, կհանդիպենք ժամը 22-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։